Սաղմոս 5։ Աղոթք ապահովության համար։ Դպրապետին, ժառանգորդների մասին Սաղմոս։ Ականջ դիր իմ խոսքերին, Տէր, եւ ուշ դարձրու աղաղակիս։ Ընդունիր ձայնն աղոթքներիս, թագաւոր իմ եւ Աստուած իմ։ Աղաչում եմ քեզ, Տէր, որ առաւօտեան լսես ձայնն իմ, առաւօտեան պատրաստ կլինեմ քո առջեւ կանգնելու։ Դու անօրէնութիւն կամեցող Աստուած չես, եւ քեզ մօտ չարամիտներ չեն բնակվում։ Թող յանցագործները չապրեն աչքիդ առջեւ։ Դու ատեցիր անօրէնութիւն գործողներին, կործանում ես բոլոր ստախոսներին, արիւնահեղ ու նենգ մարդուց գարշում ես, Տէր։ Իսկ ես քո ամենառատ ողորմութեան շնորհիւ կմտնեմ տունդ, եւ քեզ վայել ակնածանքով կերկրպագեմ սուրբ տաճարիդ մէջ։ Տէր, արդարութեամբ քո առաջնորդիր ինձ։ Իմ թշնամիների պատճառով ուղղիր իմ առջեւ ճանապարհները քո, քանզի նրանց բերանում ճշմարտութիւն չկայ, եւ նրանց սրտերն ունայնացած են։ Գերեզմանի պէս բաց են կոկորդները նրանց, իսկ լեզուները լի նենգութեամբ։ Դատիր նրանց, Աստուած, որ ետ կանգնեն իրենց մտքերից, իրենց անչափ ամբարշտութեան համար վանիր նրանց, քանզի դառնացրին քեզ։ Թող ուրախանան բոլոր նրանք, որ յոյս են դնում քեզ վրայ։ Յաւիտեան թող ցնծան, եւ դու ապրես նրանց մէջ։ Թող պարծենան քեզնով քո անունը սիրողները, քանզի դու պիտի օրհնես արդարին։ Տէր, քո սպառազինութեամբ պաշտպանեցիր մեզ։